1921 թվական 15 մարտի Բերլին Շարլոտենբուրգում Հարդենբերգ փողոցում Սողոմոն Թեհլիրյանը գնդակահարեց 1915-ի հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներից մեկին Թալիատ Փաշային։ 2.5 ամիս անց դատարանում գերմանացի փաստաբան դոկտոր Նիմայերը իր պաշտպանական ճառում ասելու էր. Սողոմոն Թեհլիրյանը ինքը չէր, որ փողոց գիչներ Թալիատ Փաշան սպանելու, իր մեջ գիչնեին դարերը, միլիոնավոր սպանվածները։ Ան կարելի է ասել կտաներ իր արչև դրոշակը իր ամբողջ ժողովրդի պատվին, դրոշակը խոշտանգվածներուն, դրոշակը իր լլկված ընտանիքին։ Մեհմեդ Թալիատ Փաշա, իր թիատ կուսակցության պարագլուխներից մեկը, երիտթուրքական հեղափոխությունից հետո ներքին գործերի մինիստր, կուսակցության կենտկոմի նախագահ, 1916-ից մեծ վեզիր։ Թալիատը արևմտահայերի տեղահանության և Թուրքիայի հայ բնակչության բնաջնջման գլխավոր կազմակերպիչն էր։ Առաջին աշխարհամարտում Թուրքիայի պարտությունից հետո փախել է Գերմանիա։ Պոլսի ռազմական տրիբունալի կողմից հերրակա դատապարտվել է մահվան։ Սողոմոն Թեհլիրյանը երզնկայի մերձակա Բագարիջ գյուղից էր։ 1914 թվականին 18-ամյա երիտասարդը մեկնել է Թիֆլիս և կամավորական գունդ մտել։ Զորավար Անդրանիկի գնդում Սեպուհի Վաշտի կազմում 1914-ից 15 թվականներին մասնակցել է Արևմտահայաստանում մղված կռիվներին, հասել մինչև Վան, տեսել հայության սպանդի պատկերները։ 1916-ին վերադառնում է ծննդավայր Բագարիջ և իմանում զարհուրելի եղելությունը՝ մորը, քույրերին, եղբորը, շատ ազգականների, երզնկայի 20,000 Բագարիջի բոլոր հայերին թուրքերը տեղահանել և գազանաբար սպանել էին։ Թեհլիրյանների գերդաստանի 85 անդամներից փրկվել էր միայն Սողոմոնի մեծ եղբոր Միսակի 12 ամյա աղջիկը, նրան գտել էին քրդերի մոտ։ Նահատակված հարազատների, հատկապես մոր պատկերն է Սողոմոնը հաճախ տեսել քուն թարթմանի, վրեժի կոչող մայրը, Բեյրութի ամերիկյան բժշկական համալսարանի ուսանող եղբայրը, գեղեցկուհի քույրերը, ընտանիքի մյուս անդամները։ 1921 մարտի 15 Բերլինյան Հարդենբերգ շտրասեի այս հատվածը, հիշում է Սողոմոն Թեհլիրյանը։ Մոտենում էին իրար, նա գալիս էր ճեմելու ձևով, ձեռնափայտը ամփույթ ճոճելով։ Մի կարճ տարածություն մնացած զարմանալի անդորություն համակեց էությունս։ Հավասարվելու վրա թայլատը շեշտակի նայեց ինձ, աչկերի մեջ առկայծեց մահվան սարսուրը։ Վերջին քայլը բեկվեց, մի քիչ թեքվեց, որ խուսափի, բայց զենքը դուրս քաշելս ու գլխին պարպելս մեկ եղավ։ Սողոմոն Թեհլիրյանը ձերբակալվում է։ Հետաքրքիր է, որ բանտում նրան առաջին այցելում է մի անծանոթ հայ վարդապետ, որ տեսնելով Սողոմոնին պարզապես գոչում է. «Տերն մեր Հիսուս Քրիստոսի անվամբ, օժնում եմ քեզ, որ գազանը սպանեցիր և բոլորիս վրեժը լուծեցիր»։ Հայությունն ամենուր ցնցության մեջ էր, բոլոր թերթերը ընդարձակ նյութեր էին հրապարակում դեպքի մասին, իսկ Բերլինում պատրաստվում էին մեծ շուկով կատարել Թալիատի թաղումը։ Պոլիսը մերժել էր ընդունել Թալիատի դին։ Բազմամարդ էր թաղումը, շատ ծաղկեպսակներ կային, այդ թվում Գերմանիայի արտգործնախարարության անունից։ Կառավարությունը իր ցավակցությունը հայտնեց։ 79 օր տևած նախնական հարցաքննությունից հետո 1921 թվականի հունիսի 2-ին սկսվեց Սողոմոն Թեհլիրյանի դատավարությունը, որ տևեց 2 օր։ Ոչ միայն աշխարհասփյուռ հայության, այլև Եվրոպայի ուշադրությունն էր գամբած Բերլինին։ Մամուլը պարբերաբար անդրադառնում էր հայ վրիժարոյի դատավարությանը, տալիս գնահատականներ, ներկայացնում Իթիհատի կազմակերպած ոչրագործությունները 1915-ից 16 թվականներին։ Բերլինի նահանգային երրորդ դատարանում են դատականատյանի նախագահ, նահանգային դատարանի վարիչ Լեմբերգը, դատավորները, Ատենադպիրը, դատախազ Գոլնիկը, 12 երդյալ ատենակալները։ Դատարանի վրա վճռորոշ ազդեցություն է ունենում 1915-ի հայոց ցեղասպանության ականատես դոկտոր Յոհանես Լեպսուսի խոսքը։ 1915 թվականի ապրիլին ձեռնարկված տեղահանությունը վերաբերում էր Թուրքիայի մեջ եղած բոլոր հայերին։ Պատերազմից առաջ Թուրքիայում կար ընդամենը 1.850.000 հայ, տեղահան եղան մոտավորապես 1.400.000-ը։ Ինչ է նշանակում այս։ Թալիատի ստորագրած հրամանագրի մեջ ասված է. «Տեղահանության նպատակն է ոչնչացում»։ Եվ համաձայն այս հրամանագրի գործը առաջ տարվեց։
Արևելյան Անատոլիայի նահանգներից դեպի հարավ տեղահան եղած ամբողջ բնակչության միայն 10%-ը աքսորավայր հասավ, մնացած 90%-ին ճանապարհին սպանեցին։ Կանայք եւ աղջիկները առևանգվեցին ոստիկանների եւ քրդերի կողմից, մնացածն էլ մեռավ անօթությունից եւ ուժասպառությունից։ Ազգային եւ հասարակական մեծ գործիչ Վահան Մինախորյանը գրի է առել Սողոմոն Թեհլիրյանի հուշերը, ուր այսպես է ներկայացվում դատավարության ավարտը։ Երթալները հայտնվեցին, մեկը նրանցից դողդոջուն ձայնով կարդաց աչքերին շատ մոտ բռնած թուղթը. «Պատվով ու խղճով վկայում եմ, որպես երթալների որոշումը»։ Հանցավոր է անբաստանյալ Սողոմոն Թեհլիրյանը 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում մի մարդ Թալիաթ Փաշային սպանած լինելու համար։ Ոչ, Օտտո Ռայնիկե, երթալների գլխավոր։